ունենք միջոցառումներ, որ արվի ամեն տարի։ Դա մայիսի 28-ն է Հայաստանի օրվա նվիրված եւ մայիսի Հայաստանի անկախության սեպտեմբերի 21-ը։ Ունենք մայրության եւ գեղեցկության տոն, որ անպայման նշվում է ապրիլին։ Ունենք հիշենք մեր դարդը, մեր վիշտը, ապրիլի 24-ը, հիշում ենք երկրաշարժը։ Ունենք այնպիսի օրեր, որ հնարավոր չէ չհիշել։ Ամեն մի օրը ունի իր միջոցառումը, ունի իր երաշխությունը, ունի իր ողբը, ունի իր ուրախությունը։ Դրա համար այնքան հետաքրքիր է, ես հպարտ եմ նույնպես նրանով, շատ եմ հպարտանում տենց բաներով, որ մեկ էլ կտենաս կզանգենք, ասեն Անժելա ջան, երբ է ձեր միջոցառումը, մենք գիտենք, որ դուք այսօր համերգ պետք անեք, անկախ նրանից մի քիչ ուշանում եք կամ չի ուշանում, ես ոչ մեկին չեմ խանգարում, աշխատում եմ ինքս մենակ եւ միշտ ասացված մայախատս կռայու, ես միշտ աշխատում եմ եւ միշտ ասում եմ, որ թող ինձ չկպնեն, ես ինքս ոչ մեկին չեմ կպնի, ուրախ եմ, որ ունեմ այդպիսի կամանդ, խումբ, ուրախ եմ, շնորհակալ եմ դեսպանատանը, որ ունեմ տարածք հատկացված, որ կարող ենք աշխատենք թոթուկի Լազարյան ճեմարանն, դա լիվ չլինել մշակութային կենտրոն Լազարյան ճեմարանում, դա ամոթ բան է, բայց մենք հպարտենք, շնորհակալ ենք Արմեն Սումբատյանին, շնորհակալ ենք մեր բոլոր այն մարդկանց, ովքեր որ կարողացել են այդ հնարավորությունը տալ մեզ նման մարդկանց, որ մենք էլ փողոցից կտրում ենք մեր երեխաներին եւ մեզ դժվարությամբ Մոսկվայի ծանր պայմաններում, կլիմայական ծանր պայմաններում, Սառնամանիքին, Անձրևին, այս երկար տարածության մեջ, երբ որ գալիս են, մասնակցում են եւ ուրախությամբ տուն են գնում, դա ամենակարևորն է։ 10 лет – это срок, скажем так. Я думаю, что было немало наград и всего-всего. Что самое было родное, любимое, близкая награда там по душе? Расскажите. Поздравление. Ցանկացած ծափահարություն եւ ցանկացած մրցանակ դա ինձ համար շատ կարեւոր է։ Ցանկացած, որովհետեւ ուշադրությունն ա դա, երբ որ դու կարողանում ես ցույց տալ քո աշխատանքը եւ գնահատականը ստանաս։ Ես միշտ էլ ասել եմ, որ իմ ժողովրդի եւ հանդիսատեսի ծափահարության արդյունքն ա Զվարթնոց կենտրոնը, ինչպես ես արդյունքն եմ բոլոր իմ դասատուների, վարպետների, նույնը եւ արդյունքն ա իմ Զվարթնոցից, արդյունքն է դա ժողովրդի ընդունելությունը եւ ծափահարությունները։ Եվ իհարկե մրցանակները, մրցանակաբաշխությունները, որ գնահատվել ենք մենք վերջապես, ինչպես գիտես, ես չեմ սիրում խոսել մեր մասին, շատ տեղերում չեմ էլ ուզում խոսել, ասել, մեր աշխատանքը ինքը արդեն ասում է իր մասին, եւ 10 տարվա ընթացքում, երբ որ արդեն աճել էինք այն աստիճանին, որ 2002 թվականին արդեն կենտրոնը դարձավ ֆոնդ, եւ ինքը տենց այդպես էլ կոչվում է հիմնադրամ Մոսկվայի հայկական էսթետիկական կենտրոն Զվարթնոց, այսինքն ես համ նախագահն եմ հիմնադրամի եւ գեղարվեստական ղեկավարը, եւ ինքը հիմնադրամը գործում է շատ տարբեր ժանրերով, մրցանակ աշխատում ենք, բարեգործական համերգներ, որբանոցներ, ծերանոցներ Հայաստանում, Ռուսաստանում, Ռուսաստանում ունենք ամեն տարի, անում ենք այսպիսի մի բարեգործական համերգ Աղվանստանում եւ Չեչնիայում զոհված ռուս ազատամարտիկների ընտանիքների համար, երեխաները հանգստանում են 10 օր ինչ որ միտեղ, մենք այդ 10 օրվա ընթացքում կարողանում ենք անել այդ ծրագրերը ամեն երեկո իրենց համար, տարբեր ծրագրեր, մրցանակներ ունենք մինիստրից վնուտրինի ձեր Ռուսիայի, մրցանակներ ունենք պրեզիդենտի ապարատից, շատ, ես շատ հպարտ եմ, շատ, որ կարողանում ենք մենք հայերս այս հզոր երկրում ցույց տալ ինչ որ բան եւ գնահատանքի արժանանալ։ Իսկ անձնական մրցանակը, որ եւ 10 տարվա համար Ամերիկայում եղավ American Golden Star մրցանակաբաշխությունը հայկական, եւ Զվարթնոցը բացի դա Golden Star-ի կողմից մրցանակ ստացավ, Ոսկե աստղ մրցանակը ստացավ, բոլորի սերտիֆիկատով, ամեն ինչով, եւ առանձին մրցանակաբաշխությանը ես հատուկ մրցանակ ստացա իմ աշխատանքիս համար Ռուսաստանում, Հայաստանում եւ արտերկրում կատարած հայկական մշակույթը բարձր մակարդակով ներկայացնելու համար, եւ ներկայացված էր ամբողջ Ռուսաստանից, մենք երկուսս էինք եւ Դավիթը Մինասյանը, ու միջև տեղյակ չէին Դավիթի մասին, որ նա ընդհանրապես ինքը երկիչ էր, եւ բայց եւ Զվարթնոցի անդամ, բայց Դավիթը ստացավ որպես առանձին, որպես երկիչ 2008 թվականի Ամերիկայում լավագույն ռոմանս երկիչ մրցանակը ստացավ։
մեծը բարդություն է, կարմիր դարուշ գորգով կայելես կարպետով և ստանաս և աշխար ովկյանոս կտրես և արժանանաս այդ մրցանակներին։ Շնորակալ եմ և կազմակերպիչներին, ովքեր որ գնահատեցին այդ ամեն ինչը և հեռավոր ովկյանոսից այն կողմ գտան մարդիկ, որոնք որ արժանի էին այդ մրցանակին։ Ես մի խառնված գունեմ, որ մինչև չեմ անում աշխատանքը չեմ ասում, որովհետև ես չեմ սիրում սուտ խոսել, ես չեմ սիրում ինքնագործունեություն, եթե մի բան արվում է, դա պետք է լինի պրոֆեսիոնալ մակարդակով, և ես սիրում եմ, ես միշտ ասեմ, ես պրոֆեսիոնալիստ։ Պլանների մասին կարող եմ մի փոքր խոսել, բայց մի հատ շատ մեծ նպատակ եւ պլան ունենք, որը կիրագործի հոկտեմբերին կամ նոյեմբերին, դրա մասին արդեն իմ հանդիսատեսը կտեսնի առանցին ծրագրով, Գանե ջան, հուսով եմ, որ ես առաջի ու վերջի անգամը չեմ քեզ հյուր։ Այո, կանչ, եւ հոկտեմբերին ներկայացնում ենք Ռուսաստանից ներկայացվում են արտիստները American Golden Star-ին, շատ ուրախ եմ, որ ճանապարհը բացվեց եւ ոչ միայն հայերենից են, Հայաստանից են հրավիրվում արտիստները, ունենք տարբեր պետություններում տաղանդավոր հայեր եւ մտածում եմ, որ Ռուսաստանը կարող է ներկայացնել բարձր մակարդակով ծրագրեր ունենք եւ նոյեմբերին պետք է Ամերիկայում մասնակցենք այդ ծրագրերին։ Первый канал Армении, 130 стран, нас смотрит вся наша армянская диаспора, вся наша родня, пожелания. Ամեն անգամ հուզվում եմ այս հարցին պատասխանելուց, իմ շատ սիրելի հայրենակիցներ, աշխարհում եք սփռված։ Ուզում եմ, որ դուք առողջ լինեք, ուզում եմ, որ դուք, մենք միշտ հիշենք, որ մենք հայ ենք, մի փոքր աշխատանք էլ անենք, մենք կմնանք որպես հայ, առողջ եղեք և միշտ ձեր ընտանիքների գլխին եղեք, և իսկ իմ հայրենիքիս ինչ ուզեմ հայրենակիցներից ասեմ, որ միշտ շեշտում եմ շատ տաղանդավոր մարդու տողերը և այսքանից հետո, այս դառնություններից հետո, էլով կարող է, ով կհանդգնի վայրի մոլուցկով դարձնել նորից, ավերի երկիր, ցավերի երկիր, խավարի երկիր Հայաստանս, որ իր փառապանց եղբայրների հետ արև էր տանում աշխարհներին, արևին թիկնած, արևից շիկնած, արևի երկիր Հայաստանս։ Ես շնորհակալություն եմ ուզում հայտնել Հայաստանի ազգային հեռուստատեսությանը, որ չի մոռանում հայրենիքից դուրս գտնվող մեզ նման մարդկանց աշխատանքը, մեզ չի մոռանում և ստեղծում է այսպիսի մի հաղորդաշարեր, Գանե ջան, որ դու կարողանում ես մեզ հնարավորություն տաս մեր մի փոքր աշխատանքը ներկայացնելու աշխարհով մեկ։ Շնորհակալություն եմ հայտնում և հաղորդաշարի հիմնադիրներին, և հաղորդաշարին, հանձինս քեզ, և իհարկե ազգային հեռուստատեսությանը, որ կարողանում է ցույց տալ այս ամեն ինչը։ Շնորհակալություն, спасибо вам, радуйте нас. Удачи и здоровья. Спасибо, Галочка.